Ինչի մասին էր Փաշինյան-Ալիև-Կազանյան անսպասելի բանակցությունը։ Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների դեմ-առ-դեմ հանդիպումը արդյոք փակուղուց դուրս կբերի խաղաղության գործընթացը, որ արգելակում են Բաքվի օրեցօր խստացող պահանջները։ Երկու ընկերների մտերմիկ խոսակցություն էր, այսպիսի տպավորություն է ստացել պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը Փաշինյան-Ալիև հանդիպման կադրերից։ Նրա խոսքով խաղաղության պայմանագիրը ԿՊ-ի նախընտրական քարոզարշավի մասն է, իսկ Փաշինյանը Ալիևի հետ բանակցում է, որ կարողանա խաղաղություն բառը որպես նախընտրական կարգախոս օգտագործել։ Զուտ վիզուալ ոնց որ երկու ընկերների մտերմիկ խոսակցություն էր։ Սա վիզուալ։ Բովանդակային, նախ մեղք այդ փաստաթուղթը խաղաղության պայմանագիրը անվանել։ Այդ փաստաթուղթը ԿՊ-ի նախընտրական քարոզարշավի մասն է։ Ասել եմ, էլի եմ ասելու, ինքը Ալիևի հետ հիմա բանակցում է իր հաջորդ ընտրական պրոցեսի, կարևոր չի արդյունքական, ժամանակ խաղաղություն բառը որպես կարգախոս օգտագործելու իրավունքը։ Ինքը թքած ունի, թե Հայաստանը ինչպես կտուժի, ինչ վտանգների առաջ կհայտնվի այդ փաստաթղթով։ Իրան պետք է այդ բառը։ Այս իշխանություններին մի թուղթ է պետք, որ ընտրություններից առաջ ժողովրդին ներկայացնեն որպես նվաճում, հայտարարել է Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Ռուստամյանը։ Նրա կարծիքով այդ պատճառով է հայկական կողմը շտապում պայմանագիր կնքել։ Ապօղականություն մեր կողմից տեսնում եմ։ Այս իշխանությունների համար մի թուղթ է անհրաժեշտ, որ իրենք կարողանան դա ցույց տալ համայն հայությանը, որ մենք խաղաղության դարաշրջան, ինչպես ասեցինք, ստացանք, հավասիկ էս թուղթը, որ մինչև մի չկար, սա կա, և սա մեր ամենամեծագույն պատմական նվաճումն է։ Եվ սրանով բնականաբար իրենք փորձեն արդեն ժամանակացույց ճշտել, թե երբ գնան նոր ընտրությունների։ Սա ըստ էության դրանով է պայմանավորված, որտեղ եթե դա չլինի, պատկերացնում եք, դան ասենք հերթական ընտրությունների ժամանակ, եւ դա տեղի չունենա, ամբողջությամբ ծախողված է լինելու այս իշխանությունների ընդհանրապես թե ներքին, թե արտաքին քաղաքականությունը։ Դա իրենք շատ լավ հասկանում են։ Ճեպազրույցի ընթացքում ԿՊԱ-ականները հաստատել են իշխանության դիրքորոշումը, Հայաստանը պատրաստ է այսօր էլ ստորագրել խաղաղության պայմանագիրը Ադրբեջանի հետ, ասել է ԿՊԱ-ական պատգամավոր Ռիփսիմե Գրիգորյանը։ Պաշտոնական հաղորդագրություններից ավելի տեղեկություններ չեն նշել իշխանական պատգամավորները, հայտարարել են, որ միայն Ադրբեջանի քաղաքական կամքն է պակասում խաղաղության պայմանագիրը ստորագրելու համար։ Ցանկացած բանակցություն, ցանկացած հանդիպում միտված է երկու երկրների, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության կամ կարգավորման գործընթացը հնարավորինս շուտ ավարտին հասցնելուն։ Ինչ վերաբերում է կոնկրետ ժամկետներին, մենք չենք կարող նշել, բայց այստեղ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը անփոփոխ է։ Մենք պատրաստ ենք խաղաղության պայմանագիրը ստորագրել արդեն այսօր։ Եթե դա հնարավոր կլինի Ադրբեջանի կողմից քաղաքական կամքի դրսևորման պարագայում, մենք կարող ենք դա անել չսպասելով և չկապելով որևէ այլ իրադարձության հետ։